Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Ողջույն, լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Էստի Համեցեկը, ես Սաթեն Միքայելյանն եմ, տաղավարվում հաղորդման հեղինակի, մարքեթինգի հայկական ասոցիացիայի նախագահ Արամ Նավասարդյանի հետ, ողջույն։ Բարև ձեզ։ Եվ այսօր մենք հյուրընկալել ենք մարքեթինգի հայկական ասոցիացիայի փորձագետ Դավիթ Խումարյանին, ողջույն։ Բարև ձեզ։ Օրեր առաջ մարքեթինգի հայկական ասոցիացիան բնապահպանության նախարարության հետ մի հուշագիր էր ստորագրել, որի բովանդակություն ամբողջությամբ չեմ կարծում, որ ներկայացնել, բայց շատ հետաքրքիր կետեր կային, որոնց մասին էլ մենք այսօր այս հաղորդման շրջանակում կխոսենք, մասնավորապես Հայաստանի հատուկ պահպանվող տարածքների հետ կապված ծրագրերն իրականացվելու, ինչպես բնապահպանական, այնպես էլ տուրիզմի, հա, եւ զարգացման առումով։ Խնդրեմ, ներկայացրեք, ինչ եք պլանավորում անել որտեղ։ Ըստ երևույթի մենք չենք հորինելու հեծանիվ, Սաթեն ջան, մենք ուղղակի արկա, հա, միջազգային ստանդարտներով գոյություն ունեցող այս վճարկերտավոր հեծանիվը փորձել ենք տեղայնացնել հայկական շուկայում։ Եվ կարծում եմ, սա շատ, բացի նաեւ որ բիզնես լավ գաղափարներ կարող են առաջանալ եւ իրականացվել, սա նաեւ կարող է ունենալ շատ լավ սոցիալական ազդեցություն։ Հայաստանում մենք ունենք մի շարք հատուկ պահպանող գոտիներ, հա, բնապահպանական, որոնք որ դալնի արքելոցներ, դալնի այլ կարգավիճակ ունեցող գոտիներ, որոնք որ ըստ երևույթի կամ չեն շահագործվում, կամ լինելով պահպանվող գոտիներ տարբեր մարդկանց կողմից օգտագործվում են ոչ օրինական եւ նրանց պատճառում է վնաս։ Եվ որ մենք խոսում ենք օգտագործվելու մասին, հա, օրինակ կարող եմ բերել, ասենք Դիլիջանի այդ մեր իրավիճակը, որ տեղի ունենում, այսինքն դա պահպանվող տարածք է ստերուիդի, բայց մենք տեսնում ենք, որ քարակից գյուղերից մարդիկ գալիս են եւ հատում են փայտը, ծառերը եւ որպես փայտ վաճառում են։ Մեր մոտեցումը եւ նախարարության մոտեցումը եւս այս առումով համընկնում է մեր մոտեցման հետ, որ մենք առկա այդ բնական պաշարը, որը ունի Հայաստանը, պետք է ոչ թե հատենք եւ այդպես օգտագործենք։ Մենք ունենք ավելի ստերեոթիպ, ավելի հետաքրքիր եւ բնությանը չվնասող մոտեցում։ Հա, որպես ինչ-որ թյուրն բռնում չլինի, երբ որ Հայաստանում խոսվում է հատուկ պահպանվող տարածքների կոմերցիալիզացիայի մասին, ցավոք սրտի հասարակությունը իրան մի քիչ սխալ է անկալում, որովհետև մենք շատ բացասական փորձեր ունենք։ Բացասական փորձերից երևի թե ամենաակնառուն դա Սևանա-Լիճն է, ու մարդկանց թվում է, որ երբ որ դու ասում ես, որ մենք պետք է ազգային պարկը փորձենք ինչ-որ կոմենայով կոմերցիոն հիմքերի վրա դնել, մարդիկ պատկերացնում են, որ այս ԱՓ-ը մարդիկ գալու են բաժանեն, դնեն ինչ-որ տաղավարներ ու մանգալներ, ու ասեմ, որ տեսեք, մենք ազգային պարկը կոմերցիալիզացրել ենք, օբյեկտ բացեն։ Հա, խնդիրը այն չի, որ մենք փորձենք, ну դեռևս հասարակության համար անհայտ ազգային պարկերը բերենք, հասցնենք Սևանի օրը դնենք, հա։ Խնդիրը բացարձակ է, չի, խնդիրը այն է, որ մենք կարողանանք լուծելով նաև բնապահպանական հարցերը, լուծելով նաև բնապահպանական հարցերը փորձենք անել այնպես, որ այդ ազգային պարկերը ոչ միայն ծաղկեն բնապահպանական տեսանկյունից, ոչ միայն որ բնական զարթոնք ապրեն, այլ նաև կարողանան կերակրել ու հարստացնել իրաշրջը ապրող մարդկանց։ Մեծի մասամբ նորմալ երկրներում, հա, ազգային պարկերի կոմերցիալիզացիան շատ ավելի գրագետ ձևի է արվում ու ինքը դառնում է շարժիչ տարածաշրջանի զարգացման համար։ Մեր քաղաքացիները, գյուղի բնակչությունը կարող են ստեղծել շատ տարբեր ծառայություններ, որից կարելի են օգտվել, հա, օրինակի համար այնտեղ կարելի են ունենալ հեծանիվների վարձույթ, այնտեղ կարող է ունենալ նաև փոքրիկ սրճարաններ, հա, զոնայից դուրս, բայց սրճարաններ, որ չգիտեմ, միջև մտնելը կամ դուրս գալուց հետո մարդիկ կարողան նստեն, փոքրիկ, չգիտեմ, ասենք ընտրեն կամ թեյ կամ սուրճ խմեն, հա։ Եթե թույլ կտաք, մի օրինակ էլ ես վերեմ, այն մա ասացիք ու հիշեցի, ես վերջերս էի լսա Էվերեստում այդպիսի բան է կազմակերպվում, զբոսաշրջիկներ, իսկ մարդկանց ովքեր պետք է բարձրանան Էվերեստ, կանխավճար են վերցնում, հենց այդ աղբի համար, այսինքն հավելյալ գումար են վերցնում, ու եթե զբոսաշրջիկները իրենց հետ աղբը հավաքում են ու հետ են իջացնում, այդ կանխավճարը այդ փողը հետ են վերադարձնում, բավական աշխատող մեթոդ է։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։